Համացանցը շարունակում է քննարկել ազգային անվտանգության ծառայության բացահայտումը Ալեքսանդր Սարգսյանի որդու Նարեկ Սարգսյանի վերաբերյալ։ Թանկարժեք ժամացույցներ, զարդեր, 90,000 ԱՄՆ դոլար արժողությամբ մեքենա, շքեղ բնակարան, Մարտիրոս Սարյանի կտավներ եւ այլ արժեքավոր իրերը ամենևին էլ Սարգսյանի միակ հարստությունը չեն։ Մենք ուսումնասիրել ենք Ալեքսանդր եւ Նարեկ Սարգսյանների բիզնեսները։ Ալեքսանդր Սարգսյանը 2009 թվականին ձեռք է բերել Բուլղարիայում գտնվող Eco Boost Standard ՍՊ-ի 76%-ի բաժնետոմսերը, ապա որոշ ժամանակ անց 17%-ը վաճառել է որդուն՝ Նարեկ Սարգսյանին։ Այս ընկերությունը զբաղվում է բուսական ու կենդանական ծագման գյուղատնտեսական արտադրանքի ստեղծմամբ ու իրացմամբ։ Eco Boost Standard-ը զբաղվում է խնձորի, տանձի ու սերկևիլի հյութերի արտադրությամբ։ Նարեկ Սարգսյանը այս բաժնետոմսերը պահպանում է մինչև 2010-2011 թվականներին, որից հետո այն վաճառում է։ Ըստ հրապարակումների Ալեքսանդր նույնին Սաշիկ Սարգսյանը 2005 թվականին 2.8 միլիոն դոլարով ԱՄՆ-ում գնել է առանձնատուն, որի վերանորոգման վրա ծախսել է շուրջ 300 000 դոլար։ Ակնաձոր ՍՊ-ի հիմնադիրները Նարեկ և Հայկ Սարգսյանները։ Այս ընկերությունը Լոլիկի և Վարունգի խոշոր ներկրողներից է։ Ընկերությունը հիմնադրվել է 2008 թվականին։ Ակնաձորը հարկային մարմին գրանցվել է որպես մասնագիտացված խանութներում մրգերի և բանջարեղենի մարածախ առևտրով զբաղվող ընկերություն LL Bimbo։ Այս ընկերության հիմնադիրներից մեկը հանդիսանում է Նարեկ Սարգսյանը։ Ընկերությունը գործունեություն է ծավալում անշարժ գույքի ոլորտում։ Նարեկ Սարգսյանը հանդիսանում է նաև Lafita Farm, Hana 1, Dantes Comp ընկերությունների հիմնադիրը։ Նարեկ Սարգսյանի հայրը Ալեքսանդր Սարգսյանը հանդիսանում է Գանձախփյուր ընկերության հիմնադիր։ Այս ընկերությունն իրականացնում է բժշկական օգնություն և սպասարկում։ Multi Leon ՍՊ-ի 50% բաժնամասը պատկանում է Ալեքսանդր Սարգսյանին։ Այս ընկերությունը զբաղվում է հեղուկ գազի ներկրմամբ և իրացմամբ, բնական սեղմված գազով ավտոտրանսպորտային միջոցների գազալեցմամբ։ 2003 թվականից ընկերությունն ընդգրկված է Multigroup կոնցեռնի կազմում։ Սաշիկ Սարգսյանը հանդիսանում է Arsanist, IGS, Technofon, Glendale Hills ընկերությունների հիմնադիրը։ Բացի այդ, Սարգսյանը բիզնեսներ ունի նաև տարբեր ոլորտներում՝ ռեստորաններ, գազալցակայաններ, շինարարական ընկերություններ ԱՄՆ-ում և այլն։ Նարեկ և Ալեքսանդր Սարգսյանները ունեն հետևյալ բիզնեսները։ Հիշեցնենք, որ Նարեկ Սարգսյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։